Ադրբեջանը հրապարակային հայտարարում է, որ իր նպատակներին հասնելու ճանապարհին որակարգային հարցերում ընդդրություն չի դնելու։ Եթե կարողանա դա բավարարել դիվանագիտական ճանապարհով, կանի դիվանագիտական ճանապարհով, հակառակ դեպքում տեղի կունենա ուժի կիրառում։ Այս ընթացքում Ադրբեջանը ցույց է տվել, որ իր համար ուժի կիրառումը առաջնահերթ օրակարգ է և 44-օրյա պատերազմի օրերին, և դրան հետևած Հայաստանի դեմ մի քանի հարձակումների պարագայում, և այնպես չէ, որ անհավանական է Ադրբեջանի կողմից հնարավոր ռազմական գործողությունների իրացումը։ ՀԱՊԿ քաղաքական հարցերի և միջազգային համագործակցության հանձնաժողովի նիստում առիթ ունեցել եմ ներկայացնելու իմ դիրքորոշումը, առայն որ տարածաշրջանում Հարավային Կովկասում բավականին ծանր իրավիճակ է ստեղծվել և Հարավային Կովկասը, որը ՀԱՊԿ-ի կենսական շահերի գոտին է, այս պայմաններում ՀԱՊԿ-ն կարող է ներքաշվել նոր ադրբեջանական արկածախնդրության մեջ, որտեղ ցանկացած պարագայում ՀԱՊԿ-ն ունի այս տարածաշրջանում կայունություն պահպանելու և խաղաղություն պահպանելու խնդիր, որը Ադրբեջանը ամեն կերպ փորձում է վերացնել։ Այնպես չէ, որ ՀԱՊԿ մեխանիզմները ճկուն աշխատել են տարբեր իրավիճակներում, սակայն ՀԱՊԿ գոյությունից ի վեր Հայաստանը փորձել է օգտագործել ՀԱՊԿ-ի, ՀԱՊԿ անդամ երկրների հետ հարաբերությունները իշային համահունչ օգտագործելու համար։ ՀԱՊԿ-ի հետ համագործակցությունը չի ենթադրում միայն ագրեսիայի պարագայում ՀԱՊԿ-ի արագ արձագանք, դա ենթադրում է նաև ռազմատեխնիկական համագործակցություն, դա ենթադրում է քաղաքական դիվանագիտական մակարդակում աշխատանքի բավականին մեծ ճակատ, որը պետք է կիրառել։ Իհարկե, մեր համար շատ կարևոր կներ, որպեսզի ռազմաքաղաքական դաշինքը ըստ մեր ցանկությունների գործեր, սակայն տարբեր գործոններով պայմանված միշտ չէ, որ դա կարելի է այդպես կիրառել, չնայած դա ինձ համանված է ՀԱՊԿ կանադրությամբ, սակայն համագործակցության և արդյունքներ քաղելու հնարավորություններ կա։ Ռազմական գործողությունները, դրանք հետևանք են դիվանագիտական դաշտում տապալումների։ 2018 թվականից հետո Հայաստանի իշխանությունները տապալել են և արտաքին քաղաքականությունը, և անվտանգության համակարգում լուրջ տապարումներ են թույլ տվել, որի հետևանքով ադրբեջանական գործողությունները բավականին ագրեսիվ բնույթ են ստացել, իսկ մարդկային և տարածքային կորուստները բավականին մեծ են։ Դրանք վերաբերում են և 44-օրյա պատերազմին, և դրան հաջորդած ժամանակահատվածում ադրբեջանական հարձակումներին։ Հասկանալի է, որ ռեգիոնի իրավիճակի վրա բազմաթիվ ազդող գործոններ կան, և դա միայն հայկականը չէ, հայկական գործոնը չէ, բայց Հայաստանը իր մասով երկարատև խաղաղության կայունության ապահովման տեսանկյունից լիարժեք գործելու իր հնարավորությունը վաղուց բաց է թողել, ինչի հետևանքով մեր երկիրը կարծես վերածվել է փորձադաշտի, և ագրեսիաները Հայաստանի նկատմամբ մեկը մեկին հաջորդում են։